5 miyat Հայաստանի Հանրապետության տարածքում ընդհանուր մակերեսային առումով կազմում է ներթափանցած տարածքը 60.600 քառակուսի կիլոմետր ճակատով մոտ 11 կիլոմետր խորությամբ մոտ 8 կիլոմետր Donc sur la ligne de front, ça fait à peu près 11 km et en profondeur, ça fait à peu près 8 km. Եվ մեր գնահատմամբ զինվաճուժերի հակառակորդը ադրբեջանի զինվաճուժերը նպատակ էին հետապնդում դուրս գալ Ջերմուկ քաղաքի վրա ու տնտեսական լուրջ հարվածներ հասցնել Հայաստանի Հանրապետությանը։ Et d'après nos évaluations, les forces armées azerbaïdjanaises avaient l'intention de sortir sur la ville de Jelmouk et d'apporter des nuisances économiques très sérieuses à la ville. Ընդ որում 2020 թվականի ռազմական գործողությունների 44-օրյա ռազմական գործողությունների ավարտից հետո նրանց առաջին քայլերը սկսվել էին 21 թվականի մայիսի 12-ից։ Et d'ailleurs, après la guerre des 44 jours de 2020, leur première démarche a commencé au mois de mai, le 12 mai 2021. Et donc les démarches prises, les actions militaires déployées en 2021, donc ils ressemblaient plutôt à... au déploiement des forces douces, disons, de soft power. Իսկ 2023 թվականի սեպտեմբերի 13-ից 14-ը դրանք ռազմական ագրեսիա էր Հայաստանի Հանրապետության հանդեպ։ 22 թվականի։ Ընդ որում հակառակորդի գործողությունները անմիջական հրթիռային, ռեակտիվ, հրետանային նաև անօթաչ թռչոսարքերի կիրառմամբ հարվածներ հասցրել են ինչպես ռազմական օբյեկտներին, այնպես էլ տնտեսական և քաղաքական օբյեկտներին։ Et d'ailleurs, il y a eu utilisation de roquettes, de l'artillerie, des drones qui ont frappé à la fois des objets militaires et des objets civils. Մեծ վնասներ են հասցրել քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Et beaucoup d'objets civils, d'infrastructures civiles ont été endommagés. Նաև զգալի վնասներ եկել Ջերմուկ քաղաքը, մինչև հիմա ճոպանուղին չի գործում, նորոգումից նաև հետո։ La ville de Ջերմուկ en général a beaucoup été endommagée, le téléphérique ne fonctionne toujours pas. Եվ des pistes de ski, oui. Այո, այո։ Եվ նրանց գործողությունները ոչ միայն Ջերմուկի Վայոց ձորի նշվածությամբ էր, այլ նաև Սյունիքի մարզում երկու հիմնական ուղղություններով, Գեղարքունիքի մարզում երկու ուղղությամբ, նաև այս ուղղությամբ, ընդհանուր 5 ուղղություններով։ Et donc leurs actions se sont déployées non seulement vers Jelmouk, Vaïotsdo, mais également dans la région de Sunik, sur deux directions, dans la région de Gerarkunik, sur deux directions. Donc en tout, il y a eu 5 directions. Ցավոք սրտի այդ գործողությունների ընթացքում մենք զինվաճուժերս գրեցինք կորուստներ, նաև քաղաքացիական անձնակազմ զոհվեց։ Malheureusement, pendant ces actions militaires, nous avons eu des pertes à la fois en termes des forces armées, mais aussi en termes de civils. Եվ ունեցանք նաև տարածքային կորուստներ ու ներկայությամբ հակառակորդը մոտ 139 քառակուսի կիլոմետր տարածքում գտնվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։
Et malheureusement, on a eu aussi des pertes de territoire. Et en ce moment, il y a 139 km² qui, donc l'Azerbaïdjan se trouve sur le territoire souverain de l'Arménie, sur 139 km². Je vais vous montrer aussi sur place où ça se trouve. Ադրբեջանի հետ մեր սահմանը անցնում էր մինչև գործողությունների սկիզբը։ Այն հեռվում այդ ձյան հատվածը կա հորիզոնին դիտարկվող ամենաբարձր գագաթով։ Ստորոտով անցնում է ճանապարհը։ Այնտեղ մարտական ծառայությունը էին իրականացնում մեր դիրքապահները։ Այնտեղ, որտեղ ձյունը ավարտվում է եւ երևում է la où se termine la neige, c'est pelour et vous voyez une colline noire. Oui. Այ հիմա հակառակորդը դիրքավորված է այդտեղ. Ils sont positionnés là-bas maintenant. D'accord. Ընդհանուր մեթափանցման խորությունը կազմում է 7 կիլոմետրից ավելի. Fait plus de 7 km. D'accord, donc en fait ils sont descendus jusqu'à cette colline. C'est minchev այդ բլուրը. Այո. Սպիտակ ջունով գագաթից իջել են մինչև սև բլուրը։ La pointe qui est couverte de neige ils sont descendus jusqu'à la colline noire. Ընդհանուր մխրճման մեթափանցման ճակատը կազմում է մոտ 11 կիլոմետր։ Et donc comme j'ai dit sur la ligne de France ça fait 11 km à peu près. Իսկ խորությունը 7 կիլոմետր։ Et les choses sont calmes maintenant? Այս պահին ընդհանուր իրադրությունը հարաբերական կայուն է։ Relativement calme on peut dire. Բայց երբեմն արձանագրվում են հակառակորդի կողմից կարակոշներ։ Mais parfois on constate des tirs de la part. Ok, c'est très clair. On est obligé de faire vite pour retourner à Yerevan. Mais la délégation et moi-même, avec les deux ambassadrices, nous tenions à venir ici pour nous rendre compte sur place visuellement. Ձեր աչքով տեսնում եք իրականությունը։ On apprécie autrement que vous soyez là et que vous voyez de votre propre yeux la réalité. Merci général. Merci.